Շրջակայքի միջավայրի օրվան յուրահատուկ ձևով էր նախապատրաստվել Երևանի կենդանաբանական այգին։ Վայրի բնության և մշակութային արժեքների պահպանության հիմնադրամի, Երևանի քաղաքապետարանի, բնապահպանության նախարարության և Վիվասել MTS ընկերության ջանքերով այգու մուտքն ազատ էր բոլոր երեխաների և մեծերի առջև։ Այգում բացվել էին տաղավարներ, որոնցում բնապահպան և առևտրային կազմակերպությունները հնարավորություն էին ստացել ներկայացնելու իրենց գործունեությունը։ Շրջակա միջավայրի պահպանության առնչվող խաղային տաղավարում երեխաների համար խաղարկվում էին հեծանիվ, իսկ լավագույն տաղավարներն արժանացան բնապահպանության նախարարության մրցանակին՝ կարմիր գրքի։ Իսկ ամենահետաքրքիրը փոքրիկ նկարիչների ցուցահանդեսն էր։ Երեխաները գորշ գույներով ներկայացրել էին բնապահպանական խնդիրները, իսկ վառ գույներով բնության գեղեցկությունը։ Այս ծրագիրը եկել է նպաստելու առօրյային, որտեղ նաև ամրագրված են մի շարք նշանավոր և նշանակալից օրեր, այսօրը դրանցից մեկն է, որը կազմակերպված է կենդանաբանական այգում, ու շրջակա միջավայրի պահպանության հետ կապված իհարկե մեր ուշադրության կենտրոնում Երևան քաղաքում, հատկապես վերջին շրջանում բավական լուրջ է ուշադրություն դարձվում, սակայն շատ կարևոր է հասարակական հասարակության վերաբերմունքը բնությանը։ Շատ են խնդիրները Երևան քաղաքում կապված բնապահպանության, որովհետև արդիականացման խնդիր կա, և այդ ծրագիրը երկարատև տարիների ուրեմն պլանավորված քաղաքապետարանի կոմից նախագիծ է, ինչպես նաև մաս է կազմում Երևանի կենդանաբանական այգին։ Եվ այգին այն տարածքն է, որը համարվում է օազիս, ինչպես նաև բուսաբանական այգին, և այս տարածքի պահպանությունը, ընդարձակումը և արդիականացումը շատ-շատ ակտուալ և կարևոր խնդիր է։